Այսօր ժամը 13:25-ի սահմաններում ոստիկանությունում ահազանգ է ստացվել այն մասին, որ Վերնիսաժ տոնավաճառի մոտակայքում հնչել են կրակոցներ։ Անմիջապես դեպքի վայր են մեկնել օպերատիվ և քնչական խմբերը, որոնք վերնամուխեն եղել համապատասխան գործողությունների։ Տվյալ պահեդրությամբ իրականացում է և շարունակում են օպերատիվ հետախուզական, ինչպես նաև քնչական միջոցառումները, կատարվում է դեպքի վայրի զննություն, նշանակվել են համապատասխան փորձաքննություններ։ Հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235 հոդվածի առաջին մասով, այն է ապօրինի կերպով հրազեն կրելը և պահելը, ինչպես նաև 258 հոդվածի 4-րդ մասով խուլիգանությունը, որը կատարվել է զեն կամ որպես զեն գործադրվող առարկայի գործադրում։ 5 հոգի է վնասված։ Այս պահեդրությամբ ունենք տեղեկատվություն, որ վնասվածքները ստացել են մոտ 5 հոգի, ովքեր տեղափոխվել են հիվանդանոց։ Որ հիվանդանոցում, եթե գրեթե։ Այս պահեդրությամբ այլ տեղեկատվություն չունենք և չեն կարող։ Իսկ գոնե ծանր են վնասվածքները, թե այդ մասին մենք չունենք տեղեկատվություն և չեն կարող տրամադրել։ Դա պարզ կլինի հետագայում նշանակված փորձակնությունների եզրակացությունների ստացման ժամանակ։ Իսկ նախնական ինչ-որ տեղեկություն ունեք կամ արդեն գիտեք ով է եղել կրակողը։ Տվյալ պահեդրությամբ որևէ տեղեկատվություն չկա, միջոցառումները շարունակվում են։ Բայց չվախեցաք, որ այդ ձեր մեջքի հետևն էր, ինչ եք տեսել։ Նստել է, իստի պոկուզել է, որ չտենայի, որ ինձի բար չլի։ Բայց քանի հոգի է վնասվել, դուք տեսել է։ Չէ։ Իսկ լուրջ վնասվածքներ են մարդիկ ստացել։ Չեմ տեսել, ես ոչ մի բան չեմ տեսել։ Հիմա գրում եմ թերթում տալու, ասում եմ, բայց գրեցին իմ անուն չգիտեմ։ Դե որտեղ եւի ձեր մեջքի հետևն է տեղի ունեցել։ Որ տեղյակ չեմ, ես իմ գործով եմ զբաղվածել, լիքը մարդիկ ճանապարհը փակել էին։ Լսել են կրակոցները, մեկին ես տեսել եմ։ Ինչ ձև էր, ինչ էր եղել հետը։ Ոտնար։ Ոտքներ, հա, այսինքն այնպես մահացու հարվածներ, այսպես ասած դուք չեք տեսել ամենայն դեպս, որ չեք։ Չէ, ամենայն դեպս մոտիկից չեմ տեսել, հերույց ամբոխի մեջ այդ պահը մարդիկ իրար խառնված, ինչ կարաս տեսնես այդ պահը։ Ես լսելու իմացա, թե դա խաղալի պիստոլետ է, բայց հետո պարզվեց, որ բայվոյ հայերեն ցավի։ Մարտական։ Մարտական զենք։ Պարզվեց, որ հետո մարտա վերաբերվել, ոչ թե մի հոգի, այլ մի քանի հոգի։ Իսկ այս Վերնիսաժում շրջանառվող լուրերի համաձայն ի՞նչն է եղել պատճառը, չեն խոսում այդ մասին։ Չէ, չեմ կարող ճշտել։ Չեք խոսել դուք ներսում։ Իսկ վաճառողներից են եղել վիրավորվողներ, վիրավորված։ Չեմ կարող ճշտեմ, լսել եմ, բայց չեմ կարող ճշտած ասեմ։ Այսինքն հավանական է, որ նաև եղել են նաև այստեղ աշխատող մարդիկ։ Հա։ Ես շունիկները չվախեցան, բայց կրակոցները։ Այն չէ, փախնում էին, մենք էլ իրանց էին թողի փախնում էին։ Բներից գիտես ինչ էին անում բների մեջ, խփում էին։ Շատ են, երկար հնչեցին կրակոցները։ Քիչ է։ Բայց չվախեցաք, ինչ եք արել այդտեղ։ Բայց շատ վախեցա, փախային։ Հա։ Իսկ վնասված ստացողները ձեր են տեսի ազիջ ջան, իսկ ոչ մի բան չեմ տեսի, չեմ Ես չեմ մտածել, վախեցել եմ ենգոմ եմ փախնում։ Որ մարդ վախենում է, այդ պահին ոչ մի բան չի զգում ու չի տեսնում։ Չեք տեսել ավտոյով անցնող այդ կրակողը կամ նա։ Չեմ տեսել։